Հրապարակումն է հանրայինի եթերում բար երեկո, կառավարության ծրագրերից այս շաբաթ հետևյալն են առանձնացրել։ Շտաբ և անվճար բուժօգնություն Հայաստանի 40 հիվանդանոցում ներդրվել է emergency ծրագիրը։ Անկանխիկ գործարքներ առանց ռիսկերի Հայաստանի արտահանման ապահովագրական գործակալության շահառուների թիվն աճում է։ 7.6% տնտեսական աճ 2019-ին, սա վերջին 10 տարվա ամենաբարձր ցուցանիշն է թեման մեր տաղավարում։ 20%-ով աճել է Իտալիայից Հայաստան եկողների թիվը, նախատեսվում է զբոսաշրջիկների ռեկորդային հոսք։ Եվ փայտե հեծանվով դեպի Էվերեստ, հույն զբոսաշրջիկի հերթական կանգառը Հայաստանում էր։ Բուժօգնությունն ավելի հասանելի է դարձել փետրվարի 1-ից, բազմաֆունկցիոնալ և նեղ մասնագիտական 4 տասնյակ բժշկական հաստատություններում մեկնարկել է emergency ծրագիրը։ Կոտրված, կոդախախտ, այրված, ծրտահարություն, բոլոր այն դեպքերում, երբ չկա հոսպիտալացման անհրաժեշտություն, քաղաքացիները բժշկական օգնությունը կստանան պետպատվերի շրջանակում։ Այս պահին ծրագիրը գործում է Երևանի 11 և մարզերի 29 հիվանդանոցներում։ Կտրած, ծակած, վերքով, հոդախախտով, ոսկրի թեթև կոտրվածքով հիվանդանոց դիմացներն այսուհետև առաջին բուժօգնությունը ստանում են ընդունարանում։ Անվճար, առողջապահության նախարարությունը գործարկել է հիվանդանոցային պայմաններում արտահիվանդանոցային բժշկական օգնություն, emergency ծրագիրը։ Այն ծառայությունների ծածկույթը, որը մինչև այսօր իրականացվում էր վճարովի, նա արդեն իսկ ներառվել է, ներգրավել է պետական պատվերով, շատ արագ բուժօգնություն կստանան անհետաձգելի դեպքերը, ամենակարևորը մենք կունենանք գողունակության ցուցանիշի բարձրացում բնակչության կողմից։ Սա այն դեպքերում, երբ բժշկի դիմացներին հնարավոր է օգնել մինչև 24 ժամվա ընթացքում ու չկա հոսպիտալացման անհրաժեշտություն, անվճար սպասարկում են բոլորին, անկախ սոցիալական կարգավիճակից։ Նախկինում այդպիսի գործառույթ միայն պոլիկլինիկաներն ունեին, քաղաքացիներն էլ հիվանդանոց դիմում էին միայն ուղեգրով։ Հիմա արդեն ծառայությունը հասանելի է Երևանի ու մարզերի 40 բազմաֆունկցիոնալ ու նեղ մասնագիտական բժշկական հաստատություններում։ Բոլոր նեղ մասնագիտական խորհրդատվությունները իրականացվում է emergency բաժանմունքում, հիմնականում առաջներդ կատարվող հետազոտությունները իրականացվում են այստեղ նորից նեղ մասնագիտական հմտություն ունեցող բժիշկների կողմից, դա էխո սրտագրություններն, ասենք թե սրտագրություններն, սոնոգրաֆիան։ Բժիշկ բուժքույր, կրտսեր բուժաշխատող, մայրապետ, emergency ծառայությունում մշտական աշխատող թիմ կա։ Անհրաժեշտության դեպքում նրանց օգնության են հասնում բժշկական կենտրոնի ամբողջ անձնակազմը։ Ուղիղ գործակցում են նաև տեղի լաբորատոր ախտորոշից մյուս բաժինների հետ։ Փոխել ընդունարանների դասական դարձած աշխատելավոճը առողջապահության նախարարության ողջունած քաղաքականությունն է։ Այն ընդունարանը չի լինելու, որը որ մենք սովորենք տեսնելու, հա, նախկինում ուղակի մտանք, մի սպիտակ հակացմի կին է նստած, հա, սպիտակ խալաթով, եւ որը գրանցում է ձեզ, ոչ, նա լինելու է նախնական ֆիլտրը, որից հետո անպայման պետք է մամանավանդ բազմապրոֆիլ բժշկական կազմակերպություններում լինեն emergency ընդունարանի բաժանմունքներ։ Այդպիսի բաժանմունքներ գործում են Երևանում տեղակայված 11 և մարզերի 29 բազմաֆունկցիոնալ բժշկական կազմակերպություններում։ Ծրագրում ներառվելու համար պարտադիր պահանջ կա։ Հիվանդանոցների ընդունարանները պետք է գահավորված լինեն անհետաձգելի բուժօգնության տեխնիկայով, ունենան համապատասխան մասնագետների խումբ ու իրականացնեն շուրջօրյա հերթապահություն։ Առողջապահության նախարարությունը պատրաստ է ընդլայնել բժշկական կազմակերպությունների ցանկն ու ֆինանսավորումը։ Հայաստանի արտահանման ապահովագրական գործակալությունը ձեռներեց արտասահմանցի պատվիրատու հարաբերություններում ռիսկերը գրեթե բացառում է։ Անկանխիկ պայմանագրերի դեպքում, եթե արտասահմանցի գնորդը գումարն ուշացնի կամ հրաժարվի վճարել, արտահանողն ամեն դեպքում կստանա իր գումարը։ Անբարեխիղճ պատվիրատուի հետ խնդիրները կլուծի ապահովագրական գործակալությունը։ Մրգահատապտղային օղիներ արտադրող ընկերության ղեկավարը արտահանման հերթական գործարքն է համաձայնեցնում ապահովագրական գործակալության հետ։ Արտերկրյա գնորդի հետ պայմանագիր է կնքում միայն այն դեպքում, երբ գործակալություն ուսումնասիրում է պատվիրատուի, այսպես ասած, ռեզյումեն, հարկային վերջին 1 տարվա պատմությունը և դրական կարծիք տալիս։ Դրսի բոլոր կազմակերպությունները ուզում են պայմանագիրը ստորագրեն գումարի վճարման հետոյի տարբերակով։ Ապահովագրական գործակալությունը տալիս է ճիշտ ուղղորդում։ Առաջին ապահովագրական պայմանագիրն արտահանողի հետ կնքել են 2015-ին, տարեստարի հաճախորդների թիվն ավելացել է, դինամիկ աճն ավելի ակնհայտ է ապահովագրության ծավալների համադրությամբ։ 388 միլիոն դրամից 5 տարի անց ապահովագրական պորտֆելը հասել է մոտ 12 միլիարդ դրամի։ Բիզնեսը սկսել է ավելի վստահել, չի եղել որևէ ապահովագրական հատուցման հայտ, որը ընկերության կողմից կլիներ մերժված։
Տեղացի արտադրողն ապահովագրելով արտասահմանցի գնորդի հետ իր անկանխիկ գործարքը հնարավորություն ունի օգտվել գործակալության, այսպես ասած, հետարտահանումային աջակցության գործիքից։ Ապահովագրության վկայագրով ներկայանում է կառույցի գործընկեր Հայաստանում գործող 14 առևտրային բանկերից որը կամենայ և անգրավ ֆինանսավորվում։ Կարողանում է ֆակտորինգային գործիքից օգտվել։ Ինչ է դա։ Հենց արտահանումը տեղի է ունենում և այնտեղից գալիս է փաստաթուղթ, որ ստացել են ապրանքները, հենց այդ պահին բանկը վճարումը կատարում է արտահանողին, և եթե հանկարծ գնորդը որոշում է բանկին չվճարել ինչ-ինչ պատճառներով կամ ուշացնել, արտահանման ապահովագրական գործակալությունը այդ գումարը վճարում է բանկին գնորդի փոխարեն, և հետո արդեն գնորդի հետ պարզում իր հարաբերությունները։ Կոնյակ մրգային օղիներ այս տարվանից նաև գինի արտադրող մոտ 10 տարեկան ընկերությունն արտադրածն ամբողջությամբ արտահանում է հիմնականում Ռուսաստան, Եվրոպական որոշ երկրներ։ Արտադրական ծավալները հասցրել են 4 միլիոն շշի տարեկան, հետարտահանումային գործիքից օգտվելով շրջանառու միջոցների հարցն են լուծում առանց դադարի աշխատում։ Շատ մեծ նշանակություն ունի գումարը շուտ ստանալը, որ ապրանքը չգնա 3 ամիս հետո գումարը ստանաս, այլ ստանաս 10 օրում ու կարողանաս բանկերում էլ վարկեր փակես, նոր բանստա առնհում կարնես։ Գործակալությունը արտահանող ընկերություններին աջակցելու ևս մեկ գործիք ունի՝ նախ արտահանումային ֆինանսական ապահովագրությունը։ Սրանից կարող են օգտվել արդեն այն արտահանողները, ովքեր ստացել են արտահանման պատվեր, կնքել պայմանագիր, բայց չունեն բավարար ֆինանսներ պատվերն իրականացնելու, հումքն է քիչ, ապրանքի փաթեթավորման շուկայական տեսքի վերելու խնդիր կա, տրանսպորտային մաքսային ծախսեր ունի անելու։ Դա կոչվում է ապահովագրական առաջարկ, որով ինքը քննում է բանկ։ Բանկը տեսնելով, որ այդպիսի առաջարկ գոյություն ունի, տրամադրում է իրեն վարկ առանց գրավադրման։ Բացի հանքահումքային արտադրանքից արտահանման ապահովագրությունը ոլորտային այլ սահմանափակումներ չունի, ապահովագրության սակագներն էլ կախված են յուրաքանչյուր գործարքի ֆինանսական գնահատումից։ Այս շաբաթ հրապարակվեց 2019 թվականին Հայաստանի ՀՆԱ-ի աճի ցուցանիշը, այն 7.6% է, որն ամենաբարձր ցուցանիշն է 2008 թվականից ի վեր։ Ինչի մասին են խոսում այս թվերը, այժմ կպարզենք էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանից։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալենք, որ ընդունեցիք մեր հրավերը։ Արձանագրված 7.6% աճը ամենաբարձրն է ոչ միայն ԵԱՏՄ, այլև եվրոպական տարածաշրջանի երկրների համեմատ։ Ինչպես են ստացվել այս թվերը։ Մի քանի կարևոր արձանագրումներ դրա հետ կապված։ Նախ շատ ուրախալի է, որ արդյունաբերությունը, որ մշտապես մեր քննարկման կենտրոնում էր տարվա ընթացքում, մեծ չափով է նպաստել համախաներկին աճի աճին 10.2%-ով, որ էլ ավելի կարևոր է։ Մշակող արդյունաբերությունը այս տարի աճեց 12%-ով և արդյունքում արձանագրեց համախառ ներքին արդյունքի կազմում 2008 թվականից ի վեր ամենաբարձր կշիռը 12.1%-ով մշակող արդյունաբերությունը դարձավ Հայաստանի տնտեսական աճի հիմնական առաջատարը։ Սա շատ կարևոր ձեռքբերում էր, ես կարծում եմ, որ և նախանշում է նաև այն ուղղությունը, որ կառավարության քաղաքականության գերակայությունն է մշակող արդյունաբերությունը տեսնել որպես մրցունակ ժամանակակից աշխարհի պահանջներին համապատասխանող և որակյալ աշխատատեղեր ստեղծող։ Ես կարծում եմ, որ մենք ճիշտ ընթացքի մեջ ենք այդ առումով։ Դա վկայողում է այլ ցուցանիշը նաև այն, որ արտահանումը ապրանքների և ծառայությունների 10.3%-ով աճեց 2019 թվականի ընթացքում և նույնպես դարձավ աճ ապահովող հիմնական շարժիչներից մեկը։ Այս թիվը կանխատեսումների մեջ դրական է, բացասական է։ Դա բավարարում է այն կամ համապատասխանում է այն սպասումներին, որ կառավարությունն ուներ տարվա նկատմամբ։ Եվս մեկ կարևոր արձանագրում կամ պարզաբանում եմ ուզում կատարել համախառ ներքին արդյունքի աճի 7.6% ցուցանիշի առնչությամբ, այն է, որ այս տարի կառավարությունը կայացրել էր մի շարք կարևոր որոշում, որ վերաբերում էր նախորդ տարիներից կազմակերպությունների նկատմամբ կուտակված ավելացված արժեքի հարկի գումարները վերադարձնելու հարցի առնչությամբ։ Եթե այդ ավելացված արժեքի հարկի գումարները վերադարձված չլինեին, ապա համախառ ներքին արդյունքի աճը 2019 թվականի համար կլիներ առնվազն 0.4-0.5%-ային կետով ավելի բարձր, և 7.6%-ի փոխարեն կկազմեր 8.81%, այսինքն համահունչ այն կանխատեսումներին, որ հնչեցվել էին մեր կողմից մինչև վերջերս։ Կան այլ ոլորտներ, որտեղ աճը ակնհայտ է։ Առաջինը դա ծառայությունների ոլորտում զբոսաշրջության հետ կապված հանրային սննդի և գիշերակացի հետ կապված ծառայություններն են, որոնք տարվա ընթացքում աճեցին 27%-ը գերազանցող չափով։ Հիշում եք, որ պաշտոնապես արձանագրվեց, որ 2019 թվականին զբոսաշրջությունը արձանագրել է 14.6% աճ,
Եվ երկրորդ հատկանշական փոփոխությունը, որ ուզում էի նշել այս տարվա տնտեսական աճի առանձնահատկությունների առնչությամբ, նա էր, որ ֆինանսական ոլորտի եւ ապահովագրական ծառայությունները նույնպես 20%-ը գերազանցող չափով աճ են արձանագրել, ինչը նույնպես շատ կարևոր ցուցանիշ է, աճում է ֆինանսական իջնորդության դերը տնտեսական զարգացումների գործում, եւ մենք գտնում ենք, որ դա այն հիմքն է, որ պետք է ամրանա եւ նպաստի հետագա աճի կայունությանը։ Պարոն Խաչատրյան, կարող ենք ասել, որ այս ցուցանիշները հաշվի առնելով ոչ միայն քանակական, այլև որակական աճ է տեղի ունեցել։ Որակական պետք է անվանենք այնպիսի զարգացումը, որը իր հեռանկարի տեսանկյունից կայուն է։ Իսկ տնտեսության հեռանկարի տեսանկյունից կայուն զարգացում սպասում ենք այն դեպքում, եթե մասնավոր հատվածի բոլոր կազմակերպությունները անկախ գործունեության բնագավառից լինեն մրցունակ աշխարհի նկատմամբ եւ մեկ ցուցանիշ կա, որ սովորաբար մենք հաշվի ենք առնում մրցունակությունը որոշելուց, դա արտադրողականությունն է։ Յուրաքանչյուրն իր աշխատանքի տեղում պետք է գիտենա, որ կարող է անել ավելին իր աշխատաժամանակը եւ իր ձեռքի տակ եղած ռեսուրսները տնօրինել ավելի արդյունավետ, լինել ավելի արտադրողական, միավոր ժամանակում ապահովել ավելի մեծ արդյունք եւ այդպիսով բարձրացնել թե իր բարեկեցությունը, թե իր գործունեության տնտեսական արդյունքները։ Պարոն Խաչատրյան, այս թվերի աճը, ցուցանիշների բարելավումը քաղաքացիները ինչպես են զգում իրենց մաշկի վրա։ Ես կարծում եմ, որ առաջին ցուցանիշը բնականաբար այն աշխատավարձերն են, որ քաղաքացիները ստանում են իրենց աշխատանքի տեղում, որոնք տարվա ընթացքում աճ են արձանագրել թե մասնավոր հատվածում, թե պետական հատվածում, ընդհանուր առմամբ տնտեսական զարգացումները 7-6% տնտեսական աճը, 10% արտահանումը, 12% մշակող արդյունաբերության աճը ծառայությունների առանձին հատվածներում, 20%+ աճի ցուցանիշները հենց այն ազդակներն են, որ հուշում են, որ տնտեսության տարբեր ոլորտներում ստեղծվել են ավելի շատ եկամուտներ ստեղծելու կամ ստանալու հնարավորություններ, որը վերաբերում է ուղղակիորեն մեր համակարգացներին, նրանց, ովքեր մասնակից են այդ տնտեսական կյանքին։ Եվ պարոն Խաչատրյան, կանխատեսումներ անել կարող ենք 2020-ի համար, թե դեռ ոչ։ Մենք ունենք ինքներս մեզ համար առաջադրանք, եւ դա վարչապետի պահանջն է կառավարության անդամների յուրաքանչյուրի նկատմամբ անել մեր ոլորտում ամեն ինչ, որպեսզի 2020 թվականը լինի ոչ պակաս արդյունավետ տարի, քան 2019-ներ։ Կողմնորոշիչ առնվազն 8% տնտեսական աճ այն ցուցանիշն է, որ մենք պետք է ունենանք հանրագումարում, եթե ավելի մանրամասն, ապա տնտեսության առանձին ոլորտները պետք է ավելի մասնակից լինեն այդ տնտեսական աճին։ Ուզում եմ առանձնահատուկ ձևով նշել, որ գյուղատնտեսության ոլորտում, որտեղ մենք ունեցել ենք 4% անկում 2019-ին, այս տարի այլևս սպասում ենք, որ լինելու է աճ, նաև շնորհիվ այն բոլոր ծրագրերի, որոնք կառավարության աջակցությամբ իրականացվում են այդ բնագավառի առնչությամբ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն Խաչատրյան, եւ ինչպես արդեն նշվեց, աճ կա նաեւ ቱրիզմի ոլորտում։ 2019 թվականին Հայաստան է եկել մոտ 2 միլիոն զբոսաշրջիկ։ 14.7% աճը պատասխանատուներին գոհացրել է, բայց սպասում են, որ այս տարվա վերջին ռեկորդային թվեր կստացվեն։ Բյուջետային նոր 13 ավիաուղությունները սխտայաբար կազդեն նաեւ այլ ոլորտների զարգացման վրա, մանրամասները ռեպորտաժում։ Հայաստանի մայրաքաղաքն արագորեն դառնում է Եվրոպայի այն ուղություններից, որն անպայման արժե տեսնել։ Հունվարից մեր ավիաշուկա մտած Ryanair բյուջետային փոխադրողն իր կայքում վարդագույն Երևանի մասին է գրել։ Այս ավիաընկերությունը դեռ 3 ուղությամբ է թռիչքներ իրականացնում, բայց դրական ազդեցությունը զբոսաշրջային հոսքի վրա արդեն նկատելի է։ Եթե համատենք վերջին թվերը, այսինքն հունվարը 19 թվի եւ 2020 թվի հունվարը, ընդհանուր աճը եղել է 10.7%, իսկ զվարթնոց օդանավակայան առանձին, որ նայում ենք, 11.6%։ Իտալիան, որ սկսել է թռիչքներ իրականացնել Ryanair ընկերությունը, նախորդ հունվար եւ այս տարվա հունվար, կարող եմ ասել, որ միայն այս շուկայի համար մենք մոտ 20% աճ ենք գրանցել։ Տարվա ընթացքում բյուջետային ուղությունների թիվը կհասնի 13-ի, Իտալիայից ու Գերմանիայից բացի ցանկին կավելանան Ավստրիան, Լիտվան, Հունաստանը, Կիպրոսը։ Սրան ժամկետներն արդեն հստակ նշված են, բայց չի բացառվում, որ Հայաստանից թռիչքների աշխարհագրությունը կրկին կընդլայնվի։ Որ շարժը շատանում, ընդհանրապես որ նոր ուղությունը զարգացնում, տնտեսության վրա դա շատ մեծ ազդեցություն ունենում։ Կարող է հազարից ավել աշխատատեղեր ստեղծվեն ընդհանուր պետության մեջ։ Այս հաշվարկը 2019-ի վերջին էին արել, երբ ակնկալում էին, որ բյուջետային ավիափոխադրողներից տարեկան 140 000 ուղևոր կօգտվի։ Այսօր արդեն հայտնի է, թիվը կկրկնապատկվի։ Ryanair-ը նախատեսում է 190 000, իսկ Wizz-ը 80 000 ուղևորի սպասարկել։ Մատչելի տոմսից բացի զբոսաշրջիկներին մեր երկիր են բերում նաև ազատ վիզային ռեժիմը եւ միջազգային պարբերականներում Հայաստանի մասին հրապարակումները։
Ես Նիդերլանդներից եմ, հատկապես հավանել եմ Երևանի թանգարանները։ Վիզայի կարիք չկա ձեր երկիր գալու համար։ Մենք Ֆիլիպիններից ենք, բայց աշխատում ենք Դուբայում։ Որոշեցինք հանգստյանօրերը Երևանում անցկացնել, հենց այս առավոտ ենք եկել։ Իսպանիայից եմ եկել, կինս հայ է, որոշեցի գալ ու տեսնել նրա հայրենիքը։ Երկու օր է այստեղ եմ, գեղեցիկ երկիր է, իսկ մարդիկ հյուրընկալ են։ Ծննդյանս օրն ենք նշելու վաղը, ամուսինս որպես նվեր Երևանի Տոմսեր գնեց, առաջին անգամ ենք այստեղ։ Հենց նոր ենք եկել, Ռուսաստանից ենք, շատ պատահական ենք որոշել։ Տեսանք Մաչելի Տոմս, գնեցինք ու եկանք, 6 օր այստեղ ենք լինելու, լուսանկարիչներ ենք, Երևանում շատ բան կա լուսանկարելու։ 2019-ին Հայաստան եկած 1.900.000 զբոսաշրջիկների մեծ մասը Ռուսաստանից են, Վրաստանից, Իրանից, ԱՄՆ-ից, Գերմանիայից։ Հանցած տարի զբոսաշրջիկների 14.7% աճը կապում են Հայաստանում մի շարք հեղինակավոր միջոցառումների անցկացման, հայտնի բլոգերների հրապարակումների հետ։ Որ մեր երկրից գոհ գնան տուրիստները, զբոսաշրջության կոմիտեն ավելի ակտիվ է աշխատում մասնավոր սեկտորի հետ։ Զբոսաշրջային ենթակառուցվածքները ուղևորահոսքերի աճին զուգահեռ պետք է համապատասխան վիճակի բերվեն, նաև պատրաստ լինեն ծառայություն մատուցողները հոսքերին։ Այս պահի դրությամբ ինտենսիվ աշխատում ենք զբոսաշրջային օրենքի ուղղությամբ, որպեսզի կարողանանք որակյալ ծառայությունների մատուցման դաշտ ձևավորել։ Օրենքը հստակ կսահմանի, զբոսաշրջիկի հետ առնչվող բոլոր կառույցները պետք է նախ հաշվարվեն անհիմնթանք և անորակ ծառայություններ մատուցելը բացառելու համար, հյուրատնից մինչև ռեստորան և ուղևորափոխադրող նաև որակավորման փուլ կանցնեն։ Հունաստանից Էվերեստ Հայաստանով հյուրանոցների ցանցի սեփականատերը որոշել է 7500 կիլոմետր անցնել քարոզելու բնության պահպանություն։ Ընկերների խորհրդով իր ճանապարհային քարտեզում նաև Հայաստանն է ընդգրկել։ Չի զղջում, ավելին տպավորված ու նոր կապերով է գնում այստեղից։ Նրան հանդիպել դեպի Էվերեստ բարի ճանապարհ ու թեթև վերելք է մաղթել Գրիգոր Հարությունյանը։ 1 2 3 4 Ճկուն 4 վայրկյանում բացվող փակվող փայտե երկանիվով 45 օրում Հունաստանից Հայաստան է հասել։ Օրական մոտ 8 ժամ հեծանիվ է վարում։ Երթուղին դեռ երկար է, պիտի հասնի մինչև Էվերեստ։ Ճանապարհին հանդիպածներին հորդորում է սիրել ու պահել բնությունը, օր առաջ հրաժարվել պլաստիկից։ Պլաստիկն ամենավտանգավոր նյութն է, որը մարդկությունը փոխանցում է բնությանը։ Դրա հետևանքները ծանր են լինելու։ Մարդիկ մտածում են, դե պետք է էժան է, չգիտակցելով, որ այն չափազանց թանկ է նստելու բոլորիս վրա։ Հայաստանում կանգ առանելու խորհուրդ Հունաստանում բնակվող հայ ընկերներն են տվել։ Սա առաջին այցն է, ասում է տպավորված է։ Նրան ոգևորել է հատկապես մարդկանց վերաբերմունքը։ Նա այս կոնֆետը տվեց, նման բան Հայաստանում ինձ հետ հաճախակի է պատահում։ Մարդիկ մոտենում են ու հյուրասիրում ջուր, սնունդ։ This is what it is. Thank you, man. Thank you. Thank you. Ես նրան տեսնում էի առաջին անգամ, բայց նա ինձ մոտեցավ։ 3-1 ուրիշն առաջարկեց ուղեկցել հյուրանոց։ Ես ասում եմ, չէ, եղբայր, ինձ ցույց տուր ճանապարհը, ինքս կգնամ, բայց շարունակեց պնդել։ Մեկ այլ դեպք, երկու աղջիկ ինձ ցույց տվեցին Երևանի տեսարժան վայրերը։ Ահա թե ինչն եմ սիրում Հայաստանում։ Փոլը Աթենքում հյուրանոցային ցանցի փայտամշակման արտադրամասերի սեփականատեր է, նաև դասախոսում է, ինչպես գոհանալ ունեցածով ու ապրել ուրախ։ Ճանապարհորդում է փոքրիկ ուղեպարկով, շատ իրեր չունի, ջրի շիշը, ապակյա, տաք ձեռնոցներ ու խնձոր, 61-ամյա բուսակեր հեծանվորդը վստահ է, երկար ճանապարհին միտքն էլ ստամոքսն էլ պետք է թեթև պահել, հեծանվի ծանրությունն արդեն հերիք է, 14 կիլոգրամ։ Կաթմանդու պետք է հասնեմ ապրիլի 4-ին, հետո կսկսեմ բարձրանալ Էվերեստը, փայտե հեծանիվը դնելու եմ մեջքիս, հույս ունեմ ամբողջ 8848 մետրն էլ կնվաճեմ։ Երազանքս է։ Երազանքի ճանապարհին Փոլը նաև հանդիպումներ է ունենում։ Մեր շրջակա միջավայրի նախարարի հետ քննարկել են պայմանավորվել։ Աշնանը 2 ուսանողի կրթաթոշակ կտա Աթենքի ազգային տեխնոլոգիական համալսարանում ուսանելու համար։ Այս թողարկման համար այսքանն էինք պատրաստել, հրապարակում կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։